Հայրենակից, մենք ձեզ որպես Նիկոլ Փաշինյանի աջակից ասում ենք, որ եթե դուք այս անգամ էլ սխալվեցիք ու ընտրեցիք Նիկոլ Փաշինյանին, վաղը մյուս օրը, ինչպես ասում էր Արցախը Հայաստան է, ասում է Սյունիքը, չէ, ասում է Սյունիքի հարց չկա, այդպես էլ Սյունիքն է հանձնելու, ադրբեջանցիներին բերելու են Ջերմուկում հիմա թուրքերը նստած չեն։ Ջերմուկում թուրքերը նստած չեն հիմա։ Ինչ եք ուզում ասել։ Ոչ, նստած չեն։ Ուրեմն ասեմ, ուրեմն լսի, լսի, Պաշտպանության նախարարը հաստատել է, լսի, լսի, դու եկել ես քո կարծիքն ես ասում։ Ես էլ ուղիղ քեզ ասում։ Լռիր և լսի։ Լռիր, լսի։ Հարցիդ եմ պատասխանում։ Ուրեմն այդ քո տեսակը, քո տեսակից, քո տեսակից աշխարհում որ փնտրես, լսի, ձեր տեսակի շնորհիվ որ տարիներ մարդկանց խաբել եք, արա դուք միշտ մարդկանց խաբել եք, այ ձեր կենացը ձայնը աշխարհում, լսի, նա ձայները աշխարհում, աշխարհում չես գտնի այն ձեր մարդ, որ ավելի վտանգավոր կլինի, քան դուք եք։ Մեր տեսակը հանձնողը։ Լսի, մեր տեսակը սարքող է, մեր տեսակը հող հանձնողը ոտից գլուխ է, քո ճակատի գրված է, որ դու հանձնող ես, որ դու ստրիկ Մեր նմանները էս հող պահել են, ձեր նմանները հանձնել են։ Ալիևի ու Էրդողանի կամակատարներն եք։ Ասում եմ, հանձնողը ոտից գլուխ է։ Արա ասեմ, քո նման աշխարհում Նիկոլը հանձնող է, հանձնել է 21-ին, հանձնել է 23-ին, հանձնել է 20-ին, 26-ին էլ դեռ կտեսնենք ինչ է անելու, եթե Վերջի մեր մորդ են հանձնելու թուրքերին պրծնել։ Ամոթ չես, վաղը մյուս օրը դուք զղջալու եք այս ձեր խոսքերի համար։ Հայոնքի համար խի՞ չեք ձերբակալում էս անձին։ Քեզ պիտի հեռացնեն, ոչ Ձեզ չեմ դիմում, ես ձեզ չեմ դիմում, ես ոստիկանության եմ դիմում։ Ոստիկանությունը օրենքը անտեսում է։ Տիկ, տիկ։ Ումից ենք Ումից մենք պիտի փող վերցնենք։ Ստում են, ուրեմն ես Իրանք էլ Ալիևից այն գլխից վերցրել են։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, որպես Ալիևի և Էրդողանի կամակատար, հանձնելով Արցախը, հիմա էլ այն որ հայտարարում էր 2 օր առաջ, որ Սյունիքի հարց չկա, 2021-ին ասում էր Հադրութն ու Շուշին ենք հետ բերելու, ասում էր Արցախը Հայաստան է 2019-ին, այսպես խաբելով եկավ երկրորդ անգամ, ընտրվեց վարչապետ, զավթեց վարչապետի աթոռը, հիմա նույնը անում է։ Ալիևի հայտարարությունները լսել եք։ Ալիևը Հայաստանին դատի է տվել ու 150 միլիարդ դոլար փող է պահանջում միջազգային ատյաններում, որովհետև գտնում է, որ հայ ժողովուրդը օկուպանտ է, Արցախը օկուպացրել է։ Վաղը մյուս օրը ինչպես եք 150 միլիարդը Նիկոլը վճարելու։ Պարզ է, չէ, որ փողով չի կարող վճարել, տարածք է տալու։ Սյունիքը կտա, հետո կասի կներեք, ժողովուրդ ջան, չէինք կարող, որպեսզի ձեր զավակներին չզոհենք, ստիպված պիտի հանձնենք, Սյունիքն էլ հանձնենք, առանց էդ էլ ճանապարհ է տվել թուրքերին։ Այդ թրիփը որ կա, դուք գիտեք ինչ է նշանակում թրիփ։ Թուրքերին ճանապարհ է տվել։ Ադրբեջանի մի մասը կապվում է մյուս մասին։ Հայաստանը, հիմա այստեղ վեճը նրանց է, որ Նիկոլ Փաշինյանին մոտեցել եմ, որպես Հայաստանի քաղաքացի, ասում եմ, որ ես Արցախի շարժումը փակող չեմ, որովհետև իմ եղբայրը զոհվել է Արցախի հողի վրա, և ես որպես իր քույր այդ գործը շարունակողն եմ լինելու։ Դուք որպես Ալիևի ու Էրդողանի կամակատար կարող եք փակել Արցախի հարցը, կարող եք անկախության հռչակագիրը հանել սահմանադրության միջից, բայց հայ ժողովուրդը դրա հետ համաձայն չէ։ Դուք հայ ժողովրդի կարծիքը հաշվի առաք, որ գնացիք և Արցախը ճանաչեցիք։ Հենց այդ թեմայից սկսվեց լարվածությունը։ Ասում է, ես ձեր հարցին չեմ պատասխանում, հունիսի 7-ին ժողովուրդը կպատասխանի այդ հարցին։ Հիմա հուսամ, հունիսի 7-ին ժողովուրդը միահամուռ կգնա և Նիկոլ չի քվեարկի, որովհետև քվեարկել Նիկոլ Փաշինյանին նշանակում է վաղը մյուս օրը ապրել ադրբեջանցիների հետ։ Արդյոք դուք, հարգելի լրագրող, պատրաստ եք ապրել ադրբեջանցիների հետ։ Ալիևն է հայտարարում, մայրիկ ջան, ես չեմ ասում։ Ալիևը ասում է արևմտյան Ադրբեջան։ Ի՞նչն է ամոթ, ի՞նչն է ամոթ։ Բայց դուք տեսել եք Ալիևը ինչ հայտարարել է, սիրելի գործընկերներ, այսքան ժամանակ կատարվել է, ճիշտ է։ Ես էլ Նիկոլ Փաշինյանին մոտեցել էի, ուզում էի այդ հարցը տալ, թե այսպես որ որ 2018-ից խաբելով եկաք իշխանության, 3 անգամ պատերազմ բերեցիք մեր երկրի գլխին, հիմա նորից ուզում եք վարչապետ ընտրվել, անընդհատ սպառնալով ժողովրդին պատերազմով։ Ոչ, եթե Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության, դա նշանակում է, որ մենք նորից տարածքային կորուստ ենք ունենալու, նորից Ադրբեջանը հարձակվելու է, որովհետև մենք չենք կարողանալու վճարել 150 միլիարդը, որը Ադրբեջանը պահանջում է մեզանից, հարձակվելու է Սյունիքը վերցնի։ Այդ ժամանակ էլ Նիկոլը կասի. «Կներեք, ժողովուրդ ջան, չենք կարող, որպեսզի չզոհենք ձեր երեխաներին, պիտի հանձնենք, ինչպես հանձնեցինք Քարվաճառը ու մնացած հարակից տարածքները, հետո Ստեփանակերտը, հետո Շուշին ու այդպես շարունակ»։